Ազգային ժողովի ընտրություններին մասնակցող ուժերը պատրաստվում են նախընտրական վերջին միջոցառումներին, որոնց մեծ մասը կկայանա երեկոյան։ Հայ ապահովական դաշնակցությունը երեկվա Երևանյան հայրավայքից հետո այսօր զանգվածային միջոցառում չի անցկացնելու։ Հայաստանի գերագույն մարմինն այսօր գործարարներին ներկայացնելու է կուսակցության նախընտրական ծրագրի սոցիալ-տնտեսական քաղաքականության հիմնադրույթները բաժինը։ Ժամը 18-ին Մոսկվա կինոթատրոնում դաշնակցության կենտրոնական նախընտրական շտաբը հանդիպում է կազմակերպում ՀՅԴ-ի նախընտրական շտաբների անդամների, ընտրական հանձնաժողովներում կուսակցության ներկայացուցիչների և ստաված անձանց հետ։ Այսօր ժամը 18-ին Երևանի Պատանի հանդիսատեսի թատրոնի դահլիճում Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը հրավիրում է հանրահավաք հանդիսություն, սրանով եզրափակելով նախընտրական քարոզարշավը։ Օրինաց երկիր կուսակցությունը այսօր դեռ մարզային հանդիպում է անցկացնելու։ Արթուր Բաղդասարյանը հանդիպելու է ՎԴ-ի ընտրողների հետ։ Այսօր ժամը 18-ին Շինարարների փողոցում Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանը նախընտրական հանդիպում կանցկացնի Աչափնյակ վարչական շրջանի ընտրողների հետ։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը այսօր ժամը 18-ին հանրահավաք է անցկացնելու Մատենադարանի Հարակից հրապարակում, իսկ Հայազգային կոնգրեսը ժամը 19-ին Ազատության հրապարակում։ Նախընտրական քարոզարշավի շրջանակներում ժառանգություն կուսակցությունն այսօր համերգ է կազմակերպել Ազնաուրի հրապարակում։ Ժամը 18-ին երգելու է Հարութ Փամբուկչյանը։ Միավորված հայեր և կոմունիստական կուսակցությունների ներկայացուցիչները շրջում են տարբեր համայնքներում և բաժանում իրենց քարոզչանյութերը։ Վաղը նախընտրական քարոզարշավի վերջին օրն է։